Արդեն շնորհակալեմ, շնորհակալում եմ ձեզ այս առաջի Բաղժան Խոտեգանյան, Դարակերտ համայնքից ֆերմեր, ուզում ներկայացնել իմ ընկեր ֆերմերին, գործարար ֆերմերին, դա ասեմ Արմեն և Սամվել, ոին ներկայացնում է նորից Ազատի մարզը, Սամվելը ներկայացնում է Արմավիրի մարզը, ջերմոցատերեր ունեն մոտ 1 հեկտար, Սամվել Մկրտունյանը և Արմենը մոտ 3-4000 մետր նոր, ու ներկայացնեմ, որ ինքը Երևաբնակա, փոխադրվել է գյուղ, ներդրում է կատարել ու այսօր ոչ ինքնաբեր փոշմանում։ 1 տարուզար բնակվում։ Ուզում է փոշմանել։ Որ համայնքում է։ Մասիսերի շրջան։ Հայանիս։ Մասիսերի շրջան, Հայանիս։ Ձեր անունները ասեք, էլի սկսենք։ Արմեն Սարգսյան։ Եվ Սամվել Մկրտունյան։ Խնդրեմ, ու ուրեմն ես արդեն իրոք համաչում եմ, ենքանում ես հարցը բարձրացրել, մի մասի համար ես լինում եմ լավամարդ, մյուս մասի համար լինում եմ վատամարդ, այսինքն սպառողներից կարող է քարկոց են ասեն, չի ներկրվում, թանկ ենք վաճառում, իսկ են առևտրականները ովքեր որ բերում են ասում էլի սկսեցին, սրանք ես արդեն համաչում եմ, ես կարճ հակիրճ ներկայացնեմ ինչի մասին ախոսքը, ուրեմն թուրքական պամիդորի խնդիրը միշտ եղել Հայաստանում, բան չի փոխվել, բացարձակ, ոչ մի բան չի փոխվել, հլա ընդհակառակը ավելի, ասենք դե մեծ ներկրողներ այն ժամանակ կային, մեկ ավտո, երկու ավտոյի վերը, հիմա փոքր մեքենաներով այնքան շատ են վերում, որ հավասարա մեծ ավտոների մի քանի հատի, պատկերացրեք տենց, հիմա իշխանություն փոխվեց, իշխանավորին այն ժամանակ բերում, ասում են բանն ա բերում, ինչ-որ ախրանայի պետն ա բերում նախագահի, հիմա չկա դա, բայց ավելի շատ պամիդոր կա հիմա, դե հիմա չգիտեմ դանչից ա, ինչ եմ ուզում ասել, ես մեր հասարակ բան կարում ասել, եթե մեր հայ քաղաքացին գնում Վրաստան, մոտ է լինում 8-10 կիլոգրամ կարտոֆիլ հանգստանալու համար, դատարկում են, իսկ վրացին կարող միջև 200 կիլոգրամ պամիդոր անցկացնի, մեր հայերեն սուսուտուս է 200 կիլոգրամ պամիդոր տեղափոխել Հայաստան ու վերը վերավաճառում ստեղ։ Այդ դրանք սաղ մի կողմ դրած, այդ յատը մի կարգ կա, չգիտեմ ինչ կա, թող իրանք որոշեն ինչ անում, բայց որ միանշանակ լոլիկա նորից մնդուր Թուրքիայից Հայաստան, Վրաստանի միջոցով, դա պարզ է, նորից խանգարում է ֆերմերին, ասա մենք ձմռան, դա ֆերմերին գյուղացուն է խանգարում հիմնականում, ջերմոցատերերին, ես արդեն քանդել եմ իմ լոլիկը, որովհետև 300 դրամով, եթե ջերմություն կազմակերպել, չէ ստացվել, ստիպված ծառեցրել եմ ջերմոցս և վերացրել եմ, ուրեմն կսպասեմ նոր գարնան, իսկ մենք ունենք այսօր ֆերմերը մեկ երկուս, որոնք ունեն այսօր լոլիկ, և իրանք կներկայացնեն ինչ գներով են վաճառում, ինքնարժեք իրանց վրա ինչքան է նստած, և ոնց են տակից դուրս գալու, գազի և մնացածի։ Ես ավերացնելու բան չունեմ, որովհետև արդեն շատ եմ ասել այս թուրքական մասին, ու իրոք ոչ մի բան չի փոխվում, ոչ հին կառավարության ժամանակ, ոչ նոր կառավարության ժամանակ։ Կարող է իրանք ուզում են, մենք մի քանի 3-4 օր առաջ, 5 օր առաջ, այս հարցով հանդիպել են գյուղնախարարին, գյուղնախարարը քայլել է ձեռնարկել, ընդամենը տևեց դա 2 օր, 2 օր հետո ուրեմն ամեն ինչ կրկնվեց, նորից նույն ձևի, 2 օր մի քիչ գինը նորմալացավ, 3 բանից արդեն, միանշանակ ուրեմն գինը իջել է թուրքական ու տեղականը, թուրքական ավելի էժան է, քան սեր տեղականը, չենք էլ հասկանում այդ գաղտնիկ էր, շանդի ուղղը որտեղ ծավում։ Չքան ասեք գների տարբերություն։ Ես գները թող իրանքը, գների տարբերություն մոտ 200 դրամ թուրքականը տեղականից էժան է, եթե տեղականը 500 դրամ է, մենք ես մեծածախի մասին ախոսքը դա, ոչ թե մանրածախի մասին, ես շատ ներերությունը ուտել, որտեղ բոլոր իմանան, մենք խոսում ենք մեծածախ առևտրի մասին, մենք սեղանդակ կարող 1000 դրամ վաճառել, մենք չգիտենք դա։ Եթե մեր մեծածախ 500 դրամ է, թուրքականը 400 դրամ է, կամ 350 դրամ է, եթե մերը 400, իրանցը 250-300 դրամ է, այդպես խնդիր, ներկայացեք եմ։ Նա շնորհակալ եմ հրավերի համար, այս հարցը եթե որոհին է հետարքրում, կարծում եմ ոչ միայն ֆերմերներին պետք է հետարքրի, այսօրվա դրության տարբերության վարչապետին է պետք է հետարքրի, ամենակարևոր հարցերից մեկն է իմ կարծիքով, եթե ազգաբնակչության Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության մոտավորապես 40-45% զբաղվում է գյուղատնտեսությամբ. Եթե այսօր մարդիկ գյուղատնտեսության մեջ չեն կարողանում իրենց շահույթ ապահովել, այդ մարդիկ չեն կարող բնակավարում ուղղակի գոյատևել։ Ես խնդիրը շատ ավելի լուրջ է, քան այսօր անընդհատ սենց մակերեսային ամեն տարի դեկտեմբեր ամսվա կտրվածքով հրավիրում են ստուդիաները, ասում ենք երկու օր ատևում, իմ գործընկեր արդեն ներկայացրեց, որ ընդամենը 2 օր ատևում։ Ամենայն ազնվությամբ եմ ուզում ասեմ ձեզ, նախ տեղյակ չի պահում Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությանը, թե իրականում ինչ լոլիկա ներկրվում, մենք նախորդ
որը հանդիպում ենք ունեցել Գյուղնախարարի պաշտոնակատարի հետ, մեզ ներկայացվում է, որ լոլիկը ստուգված է, ամեն ինչ նորմալ է։ Ես կխնդրեմ ազգաբանակցությանը հետևել է, լոլիկները ամբողջը գործարանային ոչ դա մինչև դեկտեմբերի 15-ի դրությամբ էր կարծում եմ։ Եթե այդ տվյալները կա, չեն տիրապետում հարգարժան մեր այրերը, դա նշանակում է, իրանք չեն կարող էս տանել բնակավարի իրենց ուսերին տանել։ Ես խորհուրդ կտամ այն մարդկանց, որոնք տիրապետում են, նրանք հանդիպումներ ունենան ազգաբնակության այն ներկայացուցիչների հետ, որոնք հասկանում են գործից։ Ես խորհուրդ կտամ այդ մարդկանց, որոնք հողից, ջրից հասկանում են, նրանք հանդիպում ունենան մեր հետ։ Հայաստանի Հանրապետության հանրային հեռուստաընկերությունը ներկայացրեց։ Ինդեքսն է երևի հաղորդում, այո։ Ամբողջ տոննաժը որ ներկայացրեց, առաջինի տվյալներն է եղել, երեքի առաջով են։ Ո՞ր գերատեսչությունը, պետն է ներկայացրել։ Պետը, իհարկե պետական տեսչությունը։ Պետի մասին ասում եմ։ Ո՞ր տեսչությունը։ Պետը։ Պետական եկամուտների կոմիտեն, իհարկե։ Ուրիշով կարա ներկայացնել, եթե։ Եվ ըստ այդ բյալների ինչական լոլիկ է ներգրվել։ Թուրքական իհարկե։ Իհարկե խոսում ենք թուրքականը, որ այն այդքան է ներգրվել։ Այո, 1849 տոննա։ Դու կարծում ես, որ ավելի շատ է ներգրվել։ Ոչ։ Ոչ, դա բավարար է, որ ես շուկայի Հերևանից մի ուղարկել տոննաժը արդեն։ Այսինքն իրականում այդ տոննաժի մասին մենք պաշտոնական տվյալները կա, և իրականում, որ մենք ձայն ենք բարձրացնում, ասում ենք, որ այս խնդիրը կա, դեմն առեք, որովհետև սեր, չգիտեմ, զաղ ճանապարհներով է երևի մտքում։ Խորհուրդ ենք տալիս այդ մարդկանց մի քիչ հետևել, որովհետև տնտեսությունները ավիրվում է։ Մենք վաղը չենք կարող, եթե այսօր տեսեք, Թուրքիայում ձևավորված վերջին հաշվող ապրանքի գին կա, չէ՞ այդ ապրանքին, արժեք ունի, տրանսպորտային ծախս, Վրաստանում մաքսատուրք, Հայաստանում մաքսատուրք, նա չի կարա այսօր մեր հետ քայլի ուղղակի, բայց զարմանում ենք, որ այդ բոլորը իրանք անտեսում են և կարողանում են մեզանից 200 դրամ պակասով մատուցել ժողովրդին, իսկ ժողովրդին իհարկե մրցանակ չեն։ Տեսեք, խնդիրը շատ ավելի բարդ է, եթե այսօր մենք գործ ունենք Բրիտիշնամի երկրի արտադրության ապրանքի հետ, վաղը Ռուսաստանը հազարավոր հեկտարներ տնտեսություն է հիմնում։ Մենք Կրասնոդարից ստեղ ինչ է մի քանի կիլոմետր, մենք կարող ենք նրանց հետ քայլել այսօր, գազի հետ արժեքի դիմաց։ Ես չեմ ասում, գազը մեր մոտ բարձր է, մեր ապրանքը ձևավորվելու է կոնկրետ այսօր այդ արժեքի դիմաց։ Մենք ասում ենք, որ կարողացեք ընդամենը արգել դնել թուրքական ապրանքի դեմ։ Մենք չենք ասում։ Մենք ապահովում ենք այնքան սպառման համար, որքան մենք միանշանակ բավարար է։ Տեսեք, արգելից ինչ խնդիր կա։ Մեր Գյուղնախարարը ասեց, եթե դուք չապահովեք կամ գները բարձրացնեք, մենք ձեր գները կզսպենք տեղական արտադրության խոշոր արտադրողներով։ Մենք դրա հետ համաձայն ենք։ Խոշորները թող կարողանան մեզ զսպեն, եթե մենք իսկապես չափը կանցնենք, բայց խոշորները չեն կարող, որովհետև եթե նախկինում իրանց մոտ ստացվել է դա, ինչ-ինչ հաշիվներով, գազի մուծումները չեն արել, լավ աղբերներ են ունեցել այդ միջավայրում, մեր նման տղաները չեն ունեցել այդ աղբերները, մեր գները ձևավորվում է կոնկրետ բոլոր ծախսերը հաշված։ Ինչքան է ձեր գինը, մինիմալ։ Այսօր, ինքնարժեք ինքը կազմում է իմ ապրանքին կոնկրետ 500 դրամ, մինիմում։ Ինքնարժեքը, իհարկե։ Այս սեզոնի համար։ Այո, ինքնարժեքի մասին է խոսքը, դեռ 15 օրեր ունեն, մինչև քանդենք այս տնտեսությունը, վերջին հաշվում մենք պահել ենք հույսը, որ այսօր կարողանանք մենք գոյատևենք։ Խնդիրը գերշահույթի մասին չի, մեզ նախարարը, նախարարի պաշտոնակատարը ասում է, դուք գերշահույթ եք ապահովում, եղբայր, կամ դուք անտեղյակ եք այս երկրից, գյուղատեսությունից, կամ էլ չգիտեմ դուք ո՞նց եք մտածում, ո՞նց կարա գյուղատեսությունը գերշահույթ ապահովի, բայց այդ մարդիկ ինչի գնացին հյուրանոցներ սարքեցին, կգային կմտնեին արտադրության մեջ, մեր նման միամիտները մտան այդ արտադրության մեջ։ Մենք դրա համար մարդկանց ասում ենք, հարգելիներս, տեղյակ մարդկանց ուղարկեք մեր հետ խոսելու, մենք խնդիր ունենք, լուծեք այդ ճանապարհը։ Թուրքիայից ներկրվող լոլիկը արգել եք ընդամենը, իսկ շուկան ո՞նց կձևավորվի, եթե անցած տարի հարգելիներս, անցած տարի ձևավորվել է շուկային ցածր գին, մենք ու՞մ ենք բողոքել, չեն ներկրել թուրքականը, ցածր է եղել, որովհետև տարին տաք էր, հասկանալի է, այդ ծախսերը չեր արվել, մենք խնդիր չունենք, եթե շուկան ազատ է,
Եթե մենք շուկան բռնանում ենք մենակ լոլիկի վրա, որոնց ներերություն բարիս համար, բոլորի ցելը կարծես թե լոլիկն է, ի՞նչ խնդիր ունեք դուք լոլիկի հետ, որ բնակավարն է այսքան խեղճացվում, որը մերն է։ Մեզ առաջարկում են ասում են։ Ինչ չեք տեսնում, եթե ներգրումը չլինի, դուք էլ չկարողանաք ապահովել համապատասխան քանակությունը կամ ապահովեք բարձր գնով, այստեղ արդեն սպառողը փաստի առաջ։ Տեսեք, ես ուզում եմ ասեմ ձեր ուշադրության հրավիրեմ մեր Հարգանշյան գյուղնախարարի խոսքը, որ եթե դուք փորձեք չապահովել, այսինքն շուկայի գինը բարձրանա, մենք խոշոր արտադրողներ ունենք, որոնց միջոցով ձեր գինը կզսպեն, այսինքն իրականում Հայաստանը ինքնաբավ է, ինտերնետը բոլորը շատ դասեր են, մեծ կազմակերպություններ կան, որոնցով մեզ կարելի է զսպել, եթե գինը բարձրանում է, այդ մարդիկ արտահանում են ամբողջը դեպի Ռուսաստան։ Բավ Ռուսաստանում ջերմոցային տնտեսություններ են ստեղծելու։ Մեր ընկերները չեն կարողանալու արտահանեն Ռուսաստան, ի՞նչ ա լինելու մեր վիճակը։ Եթե այսօր օգնության ձեր ինքը պետություն չի մերկնում ես, մենք ո՞նց ենք անելու։ Եթե այդքան տարածություն մեծ գումարներ ա ներդրված այսօր, տնտեսություն ենք ստեղծել։ Հյուրանոց լիներ, ոտներս ոտներին գցենք, լավ կներ, երկու հատ տուրիստ կգա, ուրախանա ինձ։ Ակրե ձևի վերաբերվում չի կարելի արտադրող մարդու նկատմամբ։ Եվ մեզ տվյալներ են բերում, ասում են դուք այդ բոլորը, որ նստած են, ընկերներ ջան, ասում են ձեր արտադրություն, արտադրանք ինչ կան, քանի տոննա է ատ, եղբայր թեկուզ 100 կիլո, 100 կիլո, գիտեք խնդիրը ինչ ունա, ես էս ավերջապտեր ներերություն եմ խնդրում Անժելա ջան, տեսեք խնդիրը ինչ ունա, ես իրանց առաջարկեցի, սիրելիներս, հարգելիներս, այ եթե ձեր ընտանիքի անդամները այդ տնտեսության մեջ չճարչարվեին, դուք այսօր լոլիկի գինը չէիք մտնի շուկայի թանգը։ Այ դուք կմտածեիք, որ ձեր ընտանիքը, ձեր հարսը, ձեր երեխեն, ձեր կինը չարչարվում են, իսկ նրանք, որոնք չարչարվում են, կարծում են ոչ մեկիցս պակաս չեն, ամեն ինչով, շատ ավելի իմաստուն են, գնացեք ձեր բարեկամներին գյուղերում կունենաք բարեկամներ, գնացեք մարդկանց հետ զրուցեք, տեսեք ինչ են մտածում, կառավարության վերաբերյալ, նախորդների վերաբերյալ։ Եթե նախորդներին կարում էին ինչ-որ բան զսպեին, այսօրվա իշխանությունները նոր է ձևավորվում, մենք մեծ հույսեր ենք ապում այս մարդկանց հետ, բայց ուզում ենք խնդրել պարոն վարչապետին, որ ամենաբանիմաց մարդկանց այսօր բերի առաջ, յուղնախարարությունը ծանր է, շատ ծանր է, ես կասեի ամենածանր բնակավարն է այսօր հանրապետության մասշտաբով, որտեղ շատ խելոք մարդիկ են պետք, որպեսզի կարողանան այս երկիրը ոտի հանել։ Եթե 40-45% ազգաբնակության այսօր հողով է ապրում, այդ մարդկանց մենք պետք է կարողանանք ապահովել, որ վաղը մեզ զինվոր տան, փախեփախի կլինեն։ Բարձր տեխնոլոգիաներին ես դեմ չեմ, բայց այսօր բարձր տեխնոլոգիաներով որ գյուղն ենք պահելու։ Ժամանակի ընթացքում թող կարգավորվի դա, բայց այսօր ազգաբնակությանը մենք պետք է կարողանանք չէ պահել այս երկրում, որպեսզի նրանք մեզ սերուն տան, նրանք կարողանան ապրել։ Մենք հարցնում ենք մարդուն, լավ ես զգում, հա, վարկերդ փակել ես, եւ բայ ինչի՞ պետք է վարկերով մենակ մտածի այդ մարդը։ Այսինքն՝ բայ երեխա չունի ուսման վարձը կարգավորի այդ մարդը։ Ոնց անի։ Իմացեք դուք եք այսօր այդ բնակավարում աշխատում։ Ձեր շահույթ ապահովել չի կարա, եւ միաժամանակ շահույթ չեն կարող անում ապահովել։ Համոզված եղեք, ամենայն ազդեցությամբ եմ ձեզ ասում։ Իսկ այդ տնտեսությունները, որ միացրել եք, հունիս ամսին կամ հունիսի 5-ին, էլ անջատել չկա, ձեր ցավը տանեմ, հասկացեք, խնդրում եմ, անջատել չկա, որովհետև դու համակարգը պետք է պահես, բույսը պետք է պահես, այդ աշխատողները, որոնք քեզ թեև ու թիկունք են, ամենաառհամարված են այսօր սովորական աշխատողները, ինչի եմ սա ասում, որովհետև բոլորը տանում են իրանցը, բացի աշխատողից, աշխատողը Հայաստանում էժանուժը համարվում, և ոչ մեկին մենք չենք կարողանում ուրիշ դեր, այլ ընտրանք ունենք, չես աշխատի, դու կա, մյուսը կաշխատի, այդ ձևի չի կարելի, մենք ուզում ենք լավ զգան, որ մեր աշխատողներ լավ զգան, որ այս երկրում ասելիք ունենան այդ մարդիկ։ Հիմա ձեր առաջարկները դեք արժեք։ Ասեմ ձեզ, ամենագլխավորը այսօր, սահմանը մեկն միշտ փակել քուրքականի դեմը, մեկն միշտ, դա չի կարա ուրիշ կերպ լինի, քանի սահմանը թուրքական ապրանքի դեմ բաց է, ես համոզված եմ այս խնդիրը լինելու է։ Տեսեք ինչ խնդիր կա, եթե մենք այսօր չենք կարողանում թշնամի երկրի արտադրանքը մեր մոտ արգելել, վաղ ինչ ենք անելու, Ռուսաստանը ՀԱՊԿ-ի ԵԱՏՄ-ի մեջ է, ի՞նչ ենք անելու, ի՞նչ ենք անելու, նրանք հազարավոր, տասնյակ հազարավոր հեկտարներ ջերմոցային տնտեսություններ են ստեղծում այսօր, ես տվյալներ ունեմ, դուք էլ տվյալներ եք ունենա, ես համոզված եմ, ի՞նչ ենք անելու մենք, մենք կարող ենք այս ամեն ինչի դեմ նառնել, թե մենք ասելու ենք Ռուսաստանը արտադրել է, մենք էլ ասելիք չունենք, մենք շինարար տղերք ենք, խոպան հելնենք գետան, չէ,
մենք այս հողությունը մերենա, մենք դի կարողանանք ամուր կանգնել սրա վրա, բայց միաժամանակ այն մարդիկ, որոնք փաստաթղթերի տակ ստորագրում են, նրանք պետք է իմանան ինչի տակ են ստորագրում, վաղը մեր տնտեսությունը ինչ վիճակում է հասնելու։ Գազի գինը մենք կարող ենք մրցենք Ռուսաստանի արտադրանքի հետ, ոչ, Թուրքիայի 60-ի տնտեսությունների հետ մենք կարող ենք քայլել, ոչ, պարսկականի հետ կարող ենք քայլել, ոչ, հլա ինչ որտեղ պարսկականը կուտվի մտածողության մեջ, բայց ոչ Թուրքիան, սահմանը փակել մեկ ընդմիշտ ու վերջ։ Երբեմն հավաքում են առիթա լինում, ասում են, գիտեք ինչ, թուրքական լոլիկը ստուգված է, ամեն ինչ նորմալ է նրա մեջ, եղբայր խոմենք չենք հավաքվել թուրքականի քննարկումն անելու, մենք խնդիրներ ունենք, դուք բարի եղեք, հլը մեզի լսեք, տեսեք ինչ ենք մտածում, արտադրող մարդիկ են, ինչ եք ուզում դուք, փակենք թողնենք գնանք, դա չի ստացվի ձեր մոտ, ինչ ուղարկենք դուք։ Ասեք ինչ եք առաջարկում, փակեցիք, ներքի սպառնալ ու ես ասեմ, այդ ուրեմն սպայքերով դարձավ։ Ինչպես ենք ապահովում, որ ասենք ոսկու գին չլինի լոլիկը, նորմալ սպառվի, նորմալ գնով։ Երբևից է կարող եք ասել, երբևից է կարող եք ասել, որ լոլիկը ոսկու գին է եղել։ Նման օրինակ Հայաստանի պատմության մեջ։ Ասեմ ձեզ, ուրիշ բան է, ասեմ ձեզ, ուրիշ բաներ են, ուրիշ բան է, բայց լոլիկը շատ թանկ ենք առում, քան ներկրվողը, լիք օրինակներն ենք արվել, լոլիկի պարագան նույնը չկրկնվի, չի կարակրկնվի, ինչի չի կարակրկնվի, որովհետև երկրում արտադրությունը շատ է, մեծ է լոլիկի արտադրությունը, արտահանվում է ամբողջը, հարգելիներս, դուք այդ տվյալները որ տիրապետեի արտահանող արդյոք պատրաստ է դա ուղղել ներքին շուկան նորմալ տրամաբանական գնդակ, այո, ինչու ոչ։ Դուք հիմա սպայկայի բանի փոխարեն վստահեցնում եք, որ դա կարելի է։ Ուրեմն սպայկան ներդրելով ասեմ, էլ է կներեք, ուրեմն սպայկան ունի մոտ 40 հեկտար, ինքը իր որակով ապրանք է ասում արտահանում, հա, իսկ այսինքն ոչ որակով, արտաքին տեսքի մասին է խոսքը, կարող մեծ լինի, դա հենց հիմա էլ տեղական շուկայում օգտագործում է վաճառում, նույնը մավասը, նույնը Արմենիա, նենց որ մենք այսօր գին բարձրացնենք, ախր դուք որ շուկան տեսնում եք, խնձոր ասում եք, վայ 3000 դրամ, դամ պամիդոր 3000 է, դա մենք չենք, ցավը տամ, մենք մեծածախ ջերմատնից երբեք 96 թվականի ջերմոցի մշակում ամենաթանկ եղել է 1100 դրամ, ջերմոցից մեծածախ գին, միջև հիմա 1100 դրամ է, ամենաթանկը, ոչ թե այսօրվա մասին խոսքը, չի բարձ, գազը բարձրացել է, մնացած կյանքը թանկացել է, լոլիկի գինը 1100 դրամից երբեք չի բարձրացել, ոչ ես ջերմատունից 2000-ով տամ, իսկ որ 3000 են վաճառում, 2.5 են վաճառում, դա անկառավարելի է, դա դալալներն են, վերավաճառողներն են, դու ես չեմ կարող կառավարել մեքենաս, պետությունը չի կարող կառավարել, այսինքն ինքնաբավ է, եսեք ասում եք, այո, շուկան Հայաստանի շուկան լոլիկով եւ վարունգով ինքնաբավ է, եթե մենք հաստատ համոզված ենք Թուրքիայից լոլիկ չի գալու, կարող ենք արտահանել, եկեք միանշանակ երկու արտահանում է, արտահանում է, որովհետեւ այդ մեծ կազմակերպությունները արտահանում են, արտահանման դեպքում էլ անգամ ինքնաբավ է, արդեն ինքնաբավ է, եթե մենք 15 տարի առաջ ունենք ընդամենը 4-ից 500 հեկտար, հա, ջերմատում, այսինքն կոմբինատ էսօր Հայաստանում 100 հեկտարից ավելի, ոչ թե ջերմատան մասին է խոսքը, այլ կոմբինատն է, սպայկան ունի նորից կառուցումը, լավ անում, ճիշտ անում, մավասը 15 հեկտար, Արմենիա Պրոգրեսը 4 հեկտար, նորից կառուցում է, Հրազդանում 20 հեկտար, ինչ դե գինատենց կազմակերպություն այլ, 20 հեկտար, վերջի չչով սարկած ջերմատներ, կոմբինատներ, լրիվ դուրս է գնում, եթե պետք է շուկան կբարձրանա իր դառնա 3000 կամ այս մինչ, միանգամից, դու տես բանորացում ենք ունենք գյուղնախարարի հետ, մենք մեր գինը չենք բարձրացնում, եթե կբարձրացնենք ջենտլմենավարի, խոսք եմ տալիս, չենք բարձրացնում, տեղական կմտնի շուկա մեծ աղդրողը, գինը կարգավորվի նորից, այսօր կարգավորում են, այսօր գինը ժանացում են թուրքականով, պատկերացնում են, որ կարող տեղականով, տեղականով կարող կարգավորել, թուրքական իբր թե գինը կարգավորում, այս ժանացումն է, այս ժանացումը մրցակիչ են, մրցակցանիչ են, մրցունակ չեն, հասկանում եք թուրքականի դեմ, ինչ որտեղ հայկականը, թեկուզ հայկականը լինի, թող լինի այժմ, բայց խի թուրքականը, բերի այժմ, մենք էլ այժմ վաճառում, նենց որ լոլիկը չի թանկանա, ամառ ավելի թանկ է տարի, քանզի դեկտեմբերին 600 դրամ էլ է ամռան, որտեղ չկա, այո, դիներ սեպտեմբերին 600 դրամ է, դիներ շուկայի քանի տոկոսնա թուրքականը ծախում, սա առաջին հարցը, եւ երկրորդը ձեր խնդիրը կոնկրետ գյուղնախարության հետ, թե պետական եկամուտների կոմիտեի, դե գիտեք ինչ, ձեր բողոքը, մեր բողոքը մենք վարչապետին հասնել ենք, հասնել ենք գրավոր, հասնել ենք գյուղնախարարին, հասնում ենք հանրությանը, ելում հասնենք,
պեկին։ Մենք հասցնում ենք հանրությանը, որ հարգելիներս, թուրքական լոլիկը ստանոկի տակից արտադրված, բայց չափերը ձեզ ոչինչ չի ուշում, ո՞նց կարանա լավ լինի։ Ո՞նց կարանա լավ լինի։ Ես կխնդրեմ, ես հետս լոլիկ եմ վերել, եթե վերել ստեղ ստուդիայում չստան, տեսնենք հնեց շուկայում, նման լոլիկը թուրքականը կարա մեր լոլիկի հետ քայլի։